Հայաստան, դուք գիտեք, որ դեռևս Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ուրեմն մոնիտորինգի տակ է, եւ այս հարցը բավական այդ մոնիտորինգի զեկուցողների ուրեմն օրակարգում դերերեսին կտրվի։ Եվ աշնանային ուրեմն նստաշրջանի ժամանակ կասեմ հարցին անպայման անդրադառնալ։ Շատերը պնդում են, որ սա քաղաքական հետապնդում էր ընդդիմության նկատմամբ, մի մասն էլ պնդում է, որ հասարակության ներկայացուցիչների կապակցությամբ իրականում կայանում է նրանում, որ ըստ իմ ունեցած տվյալների երիտասարդների նկատմամբ ոստիկանության կողմից բռնությունները կիրառվել են, այն բանից հետո, երբ իմացել են, որ նրանք հայազգային կոնգրեսի ներկայացուցիչներ են, դա փաստ է։ Այսինքն սա ակնհայտ քաղաքական հետապնդում է և քաղաքական, ուրեմն, ենթատեքստով դատավարություն։ Ընդհանրապես կապ չունի հակի ակտիվիստ թե ոչ հակի ակտիվիստ, բայց խնդիրը կարմենանում, որ մենք համոզվել ենք եւ նախորդ փորձերը, որ Հայաստանում այս պահին ընդդիմությունը հանձինս, ուրեմն, հայազգային կոնգրեսի ինքը հալածանքներ է ենթարկվում, դատական այդ թվում, հա, եւ կեսքրեական հետապնդումների միջոցով, բայց կապ չունի, վաղը չեմ ասում, որ կլինի այլ ընդդիմություն, նրա նկատմամբ դեմ պես կիրառեն, մենք ընդհանրապես դեմ ենք այդ գործի լավոճին։ Ախորտի պես ես չկողեմ այդ ճանապարհը։ Մենք կարող ենք Problem չէ, դա ազգային ժողովի պատգամավոր նման այդ արդյունքը մենք էլ կոժանդակենք, բայց ողջախոհ հեռավորության վրա եւ ճանապարհի բնականոն ուտաշապով։ Բարի։ Մայրը նայն է, մենք կարող ենք վերահորդել։ Դուք կտեղավորվեք։ Կտեղավորվեք։ Մենք դեռ չէ, դեռ պայմաններ չտեղ։ Մենք դեռ չենք տեղավորվել։ Երիտասարդներին Facebook-յան խմբի անունից, որը քաղաքացիական ակտիվիստների ազատ խումբ է, այսօր Հայաստանի Հանրապետության դատախազության առջև կազմակերպված ակցիայով քաղաքացիական հասարակությունը իր բողոքի ձայնն է բարձրացնում ընդդեմ 2012 թվականի հուլիսի 20-ի Երևանի կենտրոն և նոր գումարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի կայացրած մեղադրական վճռի։ Դատարանը շինծում մեղադրանքով հայ ազգային կոնգրեսի ակտիվիստներ Տիգրան Առաքելյանին, Արտակ Կարապետյանին, Սարգիս Գևորգյանին և Դավիթ Քիրամիջյանին դատապարտել է 2-ից 6 տարվա ազատազրկման։ Մենք նման որոշումը որակում ենք խայտառակություն և այն սպառնալիք է Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Այսօր կանգնում ենք այդ երիտասարդների կողքին և պահանջում ենք առաջինը արդարացնել հայ ազգային կոնգրեսի 4 ակտիվիստներին՝ Արտակ Կարապետյանին, Դավիթ Քիրամիջյանին, Տիգրան Առաքելյանին, Սարգիս Գևորգյանին։ Երկրորդ՝ ազատ արձակել Տիգրան Առաքելյանին։ Երրորդ՝ կարճել հայ ազգային կոնգրեսի մյուս երիտասարդների՝ Վահագն Գևորգյանի, Սահակ Մուրադյանի և Արեգ Գևորգյանի նկատմամբ հարուցված քրեական գործը, որը դեռևս գտնվում է հատուկ քնչական ծառայության վարույթում։ Չորրորդ՝ պատժել երիտասարդների և նրանց փաստաբանների նկատմամբ բռնություն գործադրած ոստիկաններին։ Հինգերորդ՝ պատասխանատվության ենթարկել կեղծ ցուցմունքներ տված ոստիկանության ծառայողներին, կեղծ ցուցմունքի դրդյուն կատարած պաշտոնատար անձանց։ Մենք հետամուտ ենք լինելու այս պահանջների իրագործմանը և կոչ ենք անում բոլոր քաղաքացիական ուժերին միանալ մեզ ընդդեմ քաղաքական հետապնդման և հանուն, արդար և ազատ Հայաստանի։ Դիմում ենք նաև բոլոր երիտասարդական իրավապաշտպան կազմակերպություններին բարձրաձայնել այս խնդիրն ու հասցնել միջազգային ատյաններին մեր բողոքի ձայնը չլռելու, քանի որ յուրաքանչյուր
ինչերս կարող է հայտնվել նույն իրավիճակում իր քաղաքական եւ իրավական պատկերացումների համար։ Ոչ ենք անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին մասնակցել բողոքի ակցիաներին։ Միանալ ազատում ենք կոնգրեսի երիտասարդների Facebook-յան խմբին եւ հետեւել մեր հետագա գործողություններին։ Այսօրվա ակցիան եւ ընդհանրապես այն ինչ տեղի է ունենում այսօր եւ վերջին շրջանում եւ ընդհանրապես վերջին տարիներին չի վերաբերվում կոնկրետ անձանց, չնայած տարբեր դեպքերում դերակատարները, այսպես ասած, անտարկյալի կարգավիճակում հայտնվում են կոնկրետ անձին, ովքեր ունեն կոնկրետ անունազգանումներ։ Բայց ի վերջո մենք բոլորս պետք է արձանագրենք, որ խոսքը Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին է։ Եվ այսօր վերջին տարիներին անընդհատ ու անընդհատ լուծվում կամ չի լուծվում հետևյալ հարցը, թե ինչքանով է ազատ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թե ինչքանով է գործունակ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, թե ինչքանով եւ ինչպիսի ապագա ունի Հայաստանի Հանրապետությունը։ Մենք բոլորս այստեղ ենք արձանագրելու համար, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատ քաղաքացին է, որովհետև եթե քաղաքացին ազատ չէ, նա չի կարող լինել քաղաքացի։ Իսկ Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Սահմանադրությունը չեն կարող գոյություն ունենալ առանց քաղաքացու։ Եվ ուրեմն շատ կարևոր է արձանագրել հետևյալը, որ երբ որ մենք խոսում ենք մեր 4 տղաների ազատության մասին, մենք 4 տղաների ազատության եւ ընդհանրապես քաղաքացիների ազատության համատեքստում ընդամենը մի բան ունենք անելու։ Մեզնից յուրաքանչյուրի կեցվածքում սերժանտական իշխանությունը պետք է զգա, որ մեզանից որևէ մեկը չի վախենում նստելու հեռանկարից։ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա մի գերխնդիր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ցուցադրեն հանցագործ իշխանությանը, որ իրենք վճռական են այդ իշխանությունը տապալելու պայքարում, եւ որևէ դատավճիռ, ոչ մի բանտային հեռանկար, ինչպես մեզ չի կանգնեցրել, այնպես էլ չի կանգնեցնելու որևէ դատավճռով։ Այս դատավճիռը Ղաչե Սարգիս Գևորգյանի, Տիգրան Արաքելյանի, Դավիթ Քիրամիջյանի եւ Արտակ Կարապետյանի դեմ։ Այս դատավճիռը ուղված է մեզանի յուրաքանչյուրի դեմ։ Եվ այսօր Սերժ Սարգսյանը եւ նրա հանցախումբը մեզ ընդամենը մի ուղեր ձեղում, նա ասում է, որ մեզանի յուրաքանչյուրին ցանկացած պահի կարող են նստեցնել։ Մեր պատասխան ուղերձը պետք է լինի հետեւյալը։ Ուրեմն լսեք Սերժ Սարգսյան եւ մյուսներ, իսկ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նաեւ նստել։ Եվ բանտը այն սպառնալիքը չէ, որով դուք մեզ կկարողանաք հետ կանգնեցնել մեկ պայքարից։ Այսօր մենք տղաների ազատության համար պայքարելու մի ձև ունենք։ Մեզանի յուրաքանչյուրը պետք է իր կեցվածքով ցուցադրի, եւ այդ կեցվածքը պետք է լինի անառարկելի, որ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նստել հանուն մեր սկզբունքների, հանուն մեր երեխաների ապագայի, հանուն Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ Արձանագրենք, սալ չհասկանանք, ոչ թե մեզանի յուրաքանչյուրը պատրաստ է հանցագործ դառնալ, այլ մեզանի յուրաքանչյուրը պատրաստ է նստել, այնպես ինչպես այսօր դատավճռով պետք է նստեն այն տղաները, որոնք ոչ մի հանցանք չեն գործել։ Այս պետք է լինի մեր ուղերձը։ Եվ ընդհանրապես, որպեսզի մենք ընդհանուր այս խնդիրը պետք է հասկանանք, ինչպես պետք է լուծենք այս խնդիրը, այս ամենաթողության, այս բեսպրեցելի վերջը։ Ի վերջո չի կարելի ամեն անգամ գալ նույն կետին հանգել։ Մի տարի առաջ ասում ենք Հայաստանում չկա քաղբանտարկյալներ, ընդամենը 2 ամիս հետո Հայաստանում նորից կար քաղբանտարկյալ քաղաքական կալանավոր, հիմա մենք կարող ենք ասել, որ կա քաղբանտարկյալ եւ պետությունը Սերժ Սարգսյանի հանցագործ իշխանությունը ուզում է ցուցադրել, որ ինքը խնդիր չունի նոր քաղբանտարկյալներ ունենալու հետ։ Նախարարքինը էլի եմ ասում, մենք պետք է արձանագրենք մեր պատասխան ուղերձը հետեւյալն է, ուրեմն Սերժ իմացին, մենք էլ խնդիր չունենք նորից քաղբանտարկյալ դառնալու հետ։ Միևնույնն է, դու չես կարող այս պայքարը կասեցնել, բայց մենք պետք է հասկանանք ի վերջո, որ այս պայքարը չի կարող անվերջ տևել։ Այս պայքարի վերջո պետք է բերի քաղաքացու հաղթանակի։ Քաղաքացու հաղթանակի մի ձև կա։ Բոլորս հավաքվում են, քաղաքացին հավաքվում է ազատության հրապարակում, եւ Սերժ Սարգսյանն այն ժամանակ, երբ որ այդպես կոսած վճռորոս մեծամասնությունը կամ պատվիրակված վճռորոս մեծամասնությունը հավաքում է ազատության հրապարակին, Սերժ Սարգսյանին է ժամը տալիս, որ իրա թափթփուկներին հավաքի ու հեռանա։ Մեր բոլոր մտքերը պետք է ուղված լինեն այս նպատակի շուրջ։
հակառակ դեպքում մենք ամեն անգամ կնենք, քաղաքական տարկյալներ ազատեցինք, հետո նորից նստեցինք, հետո նորից մենք պատրաստ ենք նստել, բայց առաջին ամենակարևորը մենք պետք է Սերժ Սարգսյանին պատրաստ ենք նստելու, որովհետև միջև Սերժ Սարգսյանը չի նստել, մենք առանց նստելու ենք դուրս ենք գալու, նստելու ենք դուրս ենք գալու, բոլորը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ուրեմն եթե մենք չենք ուզում ամեն անգամ նույն խնդրի առաջ կանգնենք, մենք մի խնդիր ունենք, Սերժ Սարգսյանը, իր օլիգարխ թափթփուկները, ովքեր իրենց ռեստորանները, սպանդանոցները սարքեն, ովքեր պատրաստվում են ուրիշ ռեստորաններ, սպանդանոցներ սարքեն, նրանք պետք է նստեն, որովհետև քանի դեռ նրանք ազատության մեջ են, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի բանտում է, անկախ նրանից իր տանն է գտնվում, թե զորով է քրեական հիմնարկում։ Կոնկրետ դատավճիռի մասին, այս դատավճիռը հայտարարություն է, սրա մասին որևէ մեկնաբանություն անելու կարիք չկա։ Չորս ակտիվիստները Հայազգային կոնգրեսի հստակ քաղբան տարկյալները, բայց հստակ չորս քաղբան տարկյալների հետ քաղբան տարկյալ ենք մեզանից յուրաքանչյուրը, և մենք այսօր պետք է ասենք, Հայաստանի քաղաքացի պետք է ասի, մենք ընդունում ենք մարտահրավերը, մենք գիտենք, որ դուք մեզ նստեցնելու եք այնքան ժամանակ, քանի դեռ մենք ինքներս ձեզ մարտի 1-ի բոլոր ոչրագործներին առանց բացառության միջև վերջին մարտը, այն միջև մենք նրանց չենք ուղարկել քրեական հիմնարկներ, իրենք մեզ անընդհատ ուղարկելու են, այսօր Սաքոնու Տիգրանը կլնեն, վաղը մեկ ուրիշը կլնի, այս օրը մեկ ուրիշը կլնի, բայց այս պրոցեսը չի կանգնեցնել, չի կանգնելու, քանի դեռ մենք ինքներս մենք մեր ձեռքերով ազատության հրապարակում, ժողովրդով, բոլորով միասին այս պրոցեսը չեն կանգնեցրել, սա է մեր ընտրությունը, և եկեք արձանագրենք, որ այսօր մենք ինչ ենք հավաքված այստեղ, մենք այստեղ հավաքված ենք արձանագրելու համար մեր վճռականությունը, որ այդ պրոցեսը կանգնեցնելու է, միևնույնն է Սերժ Սարգսյանը, իր հանցագործ օլիգարխ խմբավորումները, մյուսները, մարտի 1-ի ոչրագործները, ինչ էլ անեն, մենք միևնույնն է չենք հրաժարվելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված կարգով արդարության ու արդարադատության հասնելու հեռանկարից, ու մենք այդ արդարադատության ճանապարհին կանգնելու ենք միջև վերջ, և ուրեմն այս է մեր ընտրությունը, և ուրեմն այսօր մենք կանգնած ենք այստեղ արձանագրելու համար, որ ի վերջո մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է, այն ժամանակ Սերժ Սարգսյան, երբ որ քեզ կտվա, թե վերջնական հաղթանակ ես տարել, ուրեմն չկտվես, դու վերջնական հաղթանակ չես տանելու, այս երկրում վերջնական հաղթանակ տանելու է միայն մի սուբյեկտ, այդ սուբյեկտը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, այս երկրում արդարադատություն հաստատելու է ժողովուրդը սեփական ձեռքերով, այդ ժողովուրդը, ժողովուրդը, ոնց որ դուք եք մեզ այսօր բանդերով արգում, այդ ժողովուրդը ձեզ ամենաառաջին մեղադրանք, մարտի 1-ի մեղադրանքով, որպես մարդասպան հանցագործներ ձեր բոլոր բաշի բոզուկներին ուղարկելու է քրեակատարողական հիմնը, և մենք այսօր այստեղ ենք այդ ասելու ձեզ, և այդ հերթական անգամ արձանագրելու, և որևէ մեկը սրանում թող չկասկածի, ինչքան էլ պտտվեք, խրացրեք, կիսվեք, միանաք, միևնույնն է, ձեր բոլորի տեղը այնտեղ է, որտեղ դուք այսօր ուզում եք ուղարկել Տիգրանին, Արտակին, Սաքոին և Դավիթին, մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է, և ուրեմն կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց են մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստան։ Սիրելի բարեկամներ, մենք ուրեմն իմ կարծիքով երբեմն այդ հարցերը, որ պիտի ասենք, հաճախ ասում ենք նրան, հասցեագրում ենք նրան, որը ուղղակիորեն ոնց որ ներկա չի և չի լսում, և դրա փոխարեն ես կամ դրա հետ միասին ես կարծում եմ ավելի ճիշտ է խոսքը ուղղել նրանց, ովքեր ուղղակիորեն դա լսում են, մասնավորապես եթե երբևէ ես առիթ ունենամ, ինչպես իհարկե եթե լինի, եթե որևէ հեռուստատեսության հաղորդման մասնակցեմ, ապա առաջին հերթին հենց այդ հաղորդավարին եմ ամոթանք տալու, ասելու եմ, որ դուք անամոթներ եք, որովհետև մարտի 1-ին, որ մենք ձերբակալված էինք և ժողովրդին կոտորում էին, դուք հաղորդում էիք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի համախոհները տասնյակ ավտոներ են հրկիզում, ուրեմն Պարոնյան փողոցում, այդ լեկտինները դուք եք, այսինքն այդ հաղորդավարին պետք է ասել ուղիղ եթերում, այ հենց դա, ոչ թե քննադատել նրան, ով որ բացակա է,
մենք եւ մարտի 1-ին եւ կոնկրետ այս տղաների ձերբակալման գործում կեղծ ցուցմունքներ են տվել ստախոս ոստիկանները, այն մարդիկ, որոնք ոչ թե երբ որ հանցանք են կատարվում, երբ որ մարդ են ծեծում, նրանք գտնվում են ամենուրեք բացի հանցանքի բայրում, իսկ իրանց ֆունկցիան կայանում է նրանում ընդամենը քաղաքացիական ակտիվիստների վրա կեղծ ցուցմունքներ տան։ Ձեզ բոլորին հայտնի են ոստիկանների խուլիգանական գործողությունները։ Ես մասնավորապես հիշատակում եմ հենց այստեղ ոստիկանության ներկայացուցիչ Ռոբերտ Մելքոնյանին, ով գոնե երկու դեպքում հրապարակավ թույլատրելով խուլիգանական բարդագիծ պատվել է ցուցարարների ձեռքի պաստառը, ապոտես հանցագործներ, ապոտես, այո, ապո, ապո, քո իշխանության Ձ-կլասի ստրուկները, այս ոստիկանները հասկանան, որ իրենք մեր ատելիներն ծմախոսներ։ Ուրեմն, ես առաջարկում եմ ամոթանք տալ առաջին հերթին այն նրանց, ովքեր այստեղ ներկա են։ Ապրես, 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 հանցասին ամեն, ապրես։ Երբ որ դադարում ես այլևս զարմանք ապրել նրանից, թե ինչ ոտնձգություններ կարող են լինել ցանկացած քաղաքացու հանդեպ, սա նշանակում է մոտավորապես վերջ։ Սա նշանակում է, որ ջնջվել են մարդկային հասկացությունների, խոսքի, մտածողության, մարդկային վերաբերմունք, հումանիստական բառի տակ տեղավորվող բոլոր արժեքները։ Այս պարագայում, այս անօրեն դատի կապակցությամբ, որ տղաներին ուզում են դատել, ես սպասում էի այսպիսի դաժան դատավճիր, ոմանք խոսում են, գուցե հարսնակարի կապակցությամբ ինչ-որ բան, ոչ մի բան, դատը լինելու էր այսքան դաժան, որովհետև ինքնին մեքենան դաժան է, որովհետև նա, ով գործում է հանցագործություն, հանկարծ դատարանում հանդես է գալիս որպես մեղադրող կողմ, եւ հանկարծ այդ մեղադրող կողմը առանց որևէ ապացույցների ստիպում է դատավճիր կայացնել ինչ-որ արդար մարդկանց հանդեպ, ինչու եմ ասում ինչ-որ, որովհետև այդ տղաների փոխարեն կարող են լինել յուրաքանչյուրը, եւ եթե հանկարծ այդ ոստիկաններից մեկը այդ ժամանակ լիներ, ինչպես են ասում, այդ որ գնում են կադրերի տրամադրության տակ, հենց ինքը կարող էր լինել ընդդեմ եւ իր գլխին սարքեին, այսինքն սարքվածության հնարավորությունները լացված են եւ կախված են բոլորիս գլխներին։ Այսօր քաղաքացիական հասարակարգ կոչվածը չի կարող լինել, շատ եմ լսել այս խոսակցությունները, քաղաքականությունից դուրս։ Ցավոք սրտի, մենք երազում ենք այդպիսի երկիր, բայց դեռևս չենք կարողացել կառուցել այսպիսի իրադարձությունների պատճառով։ Հետևաբար, իհարկե, ազատություն տղաներին, որովհետեւ միակ գրավականը, որ այս երկիրը կլինի ազատ, արդար դատաստան ունենալն է, արդարադատություն ունենալն է, որը վեր կլինի ամեն տեսակ բաշի բոզուկից, խուլիգանից, եւ կլինի ինպաստ արդար մարդու, ազատություն։
Հայաստանի Հանրապետությունում կան դատարաններ, որոնք ուղղորդվում են Սերժիկ Սարգսյանի կողմից, և այդ դատարանները օրեր առաջ ձեզ ուղերձ են հղել, որով ձեզ ասում են, որ եթե դուք փորձեք արձանագրել կամ փորձեք կասեցնել հանցագործ իշխանությունների կամ նրա որևէ սպասարկույի ապօրինություն, ապա միանգամից հանդիպելով նրանց հաջորդ կամակատարների, դատարանների, ամենախիստ վճիռներին և պատժամիջոցներին, նրանք սխալվել են իրենց հաշվարկներում։ Ամենայն համոզմամբ ձեզնից յուրաքանչյուրը, ով տեղի չի տալիս իշխանությունների այս գործերավոճին, ով չի պատրաստում վերադառնալ տուն մենակային բանի համար, որ վախում է սեփական հարմարավետության և ազատության համար, պետք է դուրս գա փողով և Սերժիկ Սարգսյանին ապացուցի, որ հերացնելու է նրան և տապալելու է նրա ղեկավարած ռեժիմը, անկախ բանտերում են գտնվելու թե ազատության մեջ։ Սերժիկ հերացիլ, Սերժիկ հերացիլ, Սերժիկ հերացիլ, Սերժիկ հերացիլ, ազատություն, ազատություն։ երիտասարդների կողքին և պահանջում ենք առաջինը արդարը